Խորհրդարանում կառավարությանն ուղղվող հարց ու պատասխանի ֆորմատն այսօր տարվա առաջին հանդիպումն էր։ Հանրապետության նախագահի մասնակցությամբ խորհրդարանի 7-րդ նստաշրջանի առաջին լիագումարի երկրորդ հատվածում 10 պատգամավոր 17 հարցադրում է հնչեցրել։ 3 հարցադրմամբ առաջինն ամբիոնին մոտեցել է Արտուր Թոմասյանը հայրենիք խմբակցությունից, երկուսը կրթության ոլորտից էին, մասնավորապես բնակչության թվի հետ ավագ դպրոցների անհամամասնության եւ ազգային դպրոցում հայ հեղինակների կազմած դասագրքերին վերաբերող։ Շատ լավ է, որ հայ ժողովրդի պատմության դասագրքի հեղինակը անպայման հայ պիտի լինի, որովհետև այլազգին չի կարող մեր պատմությունը այնպես ներկայացնել մեր սերունդներին, ինչպես հեղինակները։ Կոնկրետ ֆիզիկայի եւ մաթեմատիկայի դասագրքերի համեմատած խորհրդային հասարակարգի մեր սերունդի դասագրքերի հետ բավականաչափ որակական առումով ցածր է։ Հնարավոր չէ այդ դասագրքերով ապահոված այն ամենը, ինչ որ անհրաժեշտ է հետագայում մեր նորաստեղծ հանրապետության համար որոքյալ մասնագետներ պատրաստենք բնագիտության բնագավառում։ Նախարարը նկատեց, որ Հայաստանի հետ ընդհանուր դաշտում գործելը եւ ընդհանրական չափորոշիչներով առաջնորդվելը խաղի հստակ կանոններ է ենթադրում, սակայն առաջարկություններ գործընկերներին այնուամենայնիվ պատրաստվում են ներկայացնել։ Համամիտ եմ, որ բոլոր առարկաները չէ, որ պարտադիր պետք է հայ հեղինակներ լինեն դասագրքերին։ Այսօր նաեւ կիրառվում է այդ փորձը, էլեկտրոնային ծրագրեր են կիրառվում, որոնք ոչ հայ հեղինակների մշակած ծրագրեր են եւ կարծում եմ սա ուղղակի ժամանակի խնդիր է կարգավորման համար։ Արտուր Թոմասյանի երրորդ հարցադրումը ճանապարհատրանսպորտային երթևեկության ծանրաբեռվածությանն էր վերաբերում։ Պատգամավորը կառավարությանն առաջարկում է մտածել ստորգետնյա կամ վերգետնյա ճանապարհներ կառուցելու գլոբալ ծրագրի մասին։ Հարցին քաղաքաշինության նախարարն է պատասխանել։ Քաղաքի թե կենտրոնական, թե ընդհանուր մեր փողոցները իրոք որ չի նախատեսված այդպիսի երթևեկության համար եւ դրանք լայնացնել ոչ բոլոր փողոցներում է հաջողվում, կառուցել ստորգետնյա կամ վերգետնյա անցումներ հետիոտնի եւ տրանսպորտային միջոցների համար եւս կապված է մեծ բարդությունների հետ, կապված թե ստորգետնյա կոմունիկացիաների եւ թե մայթերի ու փողոցների լայնությունների հետ։ Այս տարվա կտրվածքում մենք նախատեսել ենք Ստեփանագերտ քաղաքում կառուցել 50 հատ ավտոկայանատեղիներ փողոցներում, տարբեր փողոցներում, որը ինչ որտեղ պետք է թոթափի այդ լարվածությունը փողոցներում երթևեկության հետ կապված։ Գագիկ Բաղունցը երկու հարց ուներ, մեկն առնչվում էր կրթական բարեփոխումներին, իսկ երկրորդը էլ ցանցերի կորուստներին։ Գոհնակությամբ եմ ընդունում այն փաստը, որ 2017 թվականի ընթացքում տեխնոլոգիական կորուստները էլեկտրական ցանցերում նվազել են մոտ 16%-ից մինչև 11%։ Սակայն ուզում եմ ուշադրություն հրավիրել այն հանգամանքի վրա, որ նշված նվազեցումը կատարվել է հիմնականում ոչ թե նոր ենթակայանների կառուցման կամ մաշված հաղորդալարերի փոխարինման շնորհիվ, այլ զուտ ադմինիստրատիվ լծակների օգտագործման կամ էլ եթե պահպանենք ոլորտի տերմինոլոգիան կոմերցիոն կորուստների նվազեցմամբ, ինչը ենթադրում է օրինակ հսկողության ուժեղացում։ Հարցս հետևյալն է. եթե հնարավոր էր առանց տեխնիկական վերազնման ուղղված լուրջ ֆինանսավորման ստանալ նման արդյունք, ապա ինչու այդ արվել է միայն էլեկտրական ցանցերի սեփականաշնորհումից հետո։ Գաղտնիք չի, որ մասնավոր կառավարիչը ավելի էֆեկտիվ է համարվում պետական կառավարչից։ Սա փաստ է, սա կյանքն է ապացուցում եւ նույնը ինչ որ չափով տեղի ունեցավ Արցախէներգո, Արցախգազ եւ մյուս պետական ձեռնարկությունների մասնավորեցման արդյունքում կառավարչական հաշվետվությունների ուսումնասիրման համատեքստում։ Ինչ վերաբերում է կորուստներին, այո, կորուստները նվազում են մի քանի պատճառներով պայմանավորված։ Պատճառներից մեկը մենք պետք է նայենք կորուստների կառուցվածքի մեջ։ Տեխնիկական եւ կոմերցիոն կորուստներ։ Մենք ունենք նաեւ կորուստների բաշխվածություն ըստ ցանցերի, բարձրավոլտ եւ ցածրավոլտ ցանցերի։ Եթե մենք բարձրավոլտ ցանցերում ունենք միայն տեխնիկական եւ տեխնոլոգիական կորուստներ, ապա կոմերցիոն կորուստների մեծ մասը բաժին է հասնում ցածրավոլտին, որտեղ շփումը սպառողի հետ մեծ է։ Մասնավոր կառավարիչները շատ լուրջ ուշադրություն են դարձնում եւ լուրջ ներդրումներ են անում կոմերցիոն կորուստները նվազեցնելու նպատակով, վերազինելով թե բաշխիչ ցածրավոլտ ցանցը եւ թե հաշվառման համակարգը։ Ես մի քիչ համաձայն չեմ ձեր ձևակերպման հետ, որ այդ ամենը տեղի ունեցել մասնավորեցման պատճառով, մենք ունենք սպառման էլեկտրոէներգիայի սպառման աճ։ Մեծ սպառման ծավալը բարձրավոլտում վերել է նրան, որ կորուստները նվազել են։ Իհարկե աշխատանք կատարվել է կոմերցիոն ծախսերը նվազեցնելու համար մասնավոր ընկերության կողմից ներդրված ծրագրերի շնորհիվ,
բայց դա միակ պայմանը չէ կորուստների նվազեցման համար։ Պատգամավոր Հայկ Խանոմյանի առաջին հարցադրումը սոցիալական ուղղվածության էր, մասնավորապես թոշակի անցնող ուսուցիչների համայնքային ղեկավարության կողմից ոչ բարեխիղճ վճարումների մասին, իսկ երկրորդ հարցադրումն ուղղված էր հանրապետության նախագահին եւ վերաբերում էր Ռուսաստանի կողմից Ադրբեջանին սպառազինելու նկատմամբ Արցախյան դիրքորոշմանը։ Ռուսաստանի Դաշնության պատասխանատուները իրենց այդ համագործակցությունը որակել են եւ մինչ այսօր էլ որակում են այդ ռազմատեխնիկական համագործակցության շրջանակների հարաբերությունները որպես բիզնես գործընկերություն։ Նախ անհրաժեշտ է հաշվի առնել, որ Արցախի պաշտոնյաները, այդ թվում Արցախի նախագահը չունի հնարավորություն պաշտոնական հարցադրումներ ուղղելու Ռուսաստանի Դաշնության ղեկավարության։ Այդ հարցադրումները ուղղում են Հայաստանի Հանրապետության մեր գործընկերները եւ նրանք ոչ միայն հարցադրումներ են ուղղել եւ շարունակում են ուղղել, տարբեր հնարավորություններ օգտագործվել եւ օգտագործվում է վերջնական պատասխանը ստանալու համար, որ մինչ այսօր էլ մեզ համար ոչ բավարար է համարվում եւ ես բազմաթիվ անգամներ նաեւ քննադատությամբ եմ հանդես եկել այդ գործարքների հետ կապված։ Մեր հանդիպումների ժամանակ Մինսկի խմբի համանախագահների հետ մեկ անգամ չէ որ ասել եմ, որ Ադրբեջանը վտանգ է ներկայացնում ոչ միայն Արցախի եւ Հայաստանի համար, ոչ միայն հայ ժողովրդի համար, այլ Ադրբեջանը վտանգ է ներկայացնում քաղաքագիր աշխարհի համար։ Հետևաբար մեր տեսակետը չի փոխվել եւ չի էլ կարող փոխվել, մենք չենք կարող այս կամ այն պատասխանները հնչեցնելով հրաժարվել մեր բուն իրական տեսակետից, օգտագործել ենք, օգտագործում ենք եւ այսօր էլ շարունակելու ենք օգտագործելու մեր հնարավորությունները, որպեսզի ոչ միայն Ռուսաստանը, այլ ընդհանրապես Ադրբեջանին, այդպիսի երկրին, ովքեր զբաղված են ակնհայտ ահաբեկչությամբ եւ հանցագործությամբ, որպեսզի այդ երկրին ընդհանրապես սպառազինություն չտրամադրել։ Բայց գոյություն է նաեւ իրական կյանք եւ մենք տեսնում ենք, որ այդ իրական կյանքը իր մեջ ներառում է անկախ մեր տեսակետից եւ մեր որակումներից նաեւ այդ եւ նմանատիպ գործողություններ հետեւողական ենք լինելու եւ մեզ վայել հաստատակամությամբ շարունակելու ենք մեր դիրքորոշումը ներկայացնել ցանկացած հնարավորության դեպքում։ Զինված ուժերում սպայական կազմի եւ մարտական հերթապահություն իրականացնող պայմանագրային զինծառայողներին բնակարաններ ձեռք բերելու դիմաց տրվող պետական ֆինանսական աջակցությունն արդյոք տարածվելու է նաեւ մյուս ուժային կառույցների ներկայացուցիչների վրա։ Հարցադրումը հետաքրքրում էր պատգամավոր Լեռնիկ Հովհաննիսյանին։ Իհարկե, եթե դրա մասին խոսվել է, դրա մասին հայտարարվել է, միանշանակ այլ ուժային կառույցներում ծառայող մեր համակարգացիները իրավունք կստանան այդ ծրագրերից օգտվելու։ Վիլեն Սաֆարյանի հնչեցրած երկու հարցերն էլ բնապահպանության ոլորտից էին։ Պատգամավորը շարունակում է հետամուտ լինել ազգային հարստություն համարվող անտառային ռեսուրսների հանքավայրերի ռացիոնալ օգտագործման հարցերին։ Մենք մի գործընթացի մեջ ենք մտել, որը ենթադրում է ստեղծել անտառային օրենսգիրք եւ անտառային կադաստր։ Օրենսգիրքի պարագայում, երբ որ ունենք, դա բոլորովին մեզ թույլ է տալի արդյունավետ օգտագործել այն պաշարները, որը մենք ունենք, բայց անտառային կադաստրի ստեղծման պարագայում մենք ավելի կարծում եմ լրիվությամբ արդյունավետ կարող ենք օգտագործել այդ պաշարները։ Ուսումնասիրել ենք 2017 թվականի 4-րդ երամսյակում անտառային պաշարների մասնավորապես գործափայտի եւ արելափայտի ուղղությամբ եւ ներկայացրել ենք համապատասխան նախագիծ կառավարության հաստատմանը, որպեսզի մենք կարողանանք վնաս չհասցնելով բնությանը անտառային պաշարներին օգտագործենք այն պաշարները եւ մասնավոր ընկերությունների կողմից եւ անհատների կողմից։ Մենք ունենք այդ ուսումնասիրությունների արդյունքում կազմաստեղծված մի կարգավիճակ, որը մեզ թույլ է տալիս անկորուստ այդ պաշարները օգտագործել։ Դպրոցի ուսուցիչներին մտահոգող հարցերից մեկն էլ պատգամավոր Ռիտա Մնացականյանն է բերել խորհրդարան։ Նրանք հարցնում են, ինչու Հայաստանի Հանրապետությունում ուսուցիչները օգտվում են սոցփաթեթներից, իսկ Արցախի Հանրապետությունում ոչ։ Ֆինանսների նախարար Գրիգորի Մարտիրոսյանն պատասխանեց ասելով, որ սոցփաթեթի նախատեսումը հանրապետությունում որևէ ոլորտում չի կիրառվում հետևյալ բացատրությամբ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ պետական հատվածի աշխատողների թվականակը բավականին մեծ է
եւ այն կպահանջեր բավականին զգալի ֆինանսական միջոցներ, այս բառին դեռևս առանձին ոլորտի համար նախատեսել սոցիալական փաթեթ նպատակահարմար չէ, հաշվի առնելով նաեւ այն, որ իրագործման տեսակետից գործականում դեռևս մի քանի տարի առաջ, երբ որ այդ գործընթացը Հայաստանի Հանրապետությունում նոր էր նախատեսվում, որոշակի խնդիրներ առաջացան ապահովագրական ընկերությունների եւ այդ ծառայությունների փաթեթի մեջ մտնող այլ ուրեմն ոլորտի կազմակերպությունների հետ։ Պատգամավոր Արսեն Արստամյանը փախստականների բնակ պայմանների բարելավման խնդրի մասին բարձրաձայնեց։ Հասկանանք, որ թվականին ենք ավարտելու եւ ինչ ժամկետների մասին է խոսքը։ Սամվել Ավանեսյանը պատասխանելով հարցին ներկայացրեց շրջաններում իրականացրած իրենց դիտարկումների արդյունքը, պարզաբանելով, որ ուսումնասիրությունների հիման վրա որոշումներ են կայացվելու, որոնց մասին վաղ է խոսելը, քանզի դեռ հստակեցված չեն փախստականների ու վերաբնակիչների դասակարգումը, բայց այդուհանդերձ նրանց բնակարանային խնդիրների լուծումը, նաև սոցիալական ծրագրերի հիմնադրամի շրջանակներում կանխավճարների ու տոկոսադրույքների սուբսիդավորման համատեքստում է լուծվում։ Գործող ծրագրերը շարունակվելու են, իսկ աջակցության նոր ձևեր կմշակվեն ըստ անհրաժեշտության։ Արարատ Օհանջանյանը հետաքրքրված էր Հայաստանի Հանրապետությունում դեղերի ձեռքբերման ու օգտագործման վաղվանից շրջանառվող կառավարության որոշումն արդյոք գործելու է նաև մեր հանրապետությունում։ Հարցին առողջապահության նախարարը պատասխանել է, չբացառելով տրանսֆորմացումը։ Իհարկե, մենք կկազմակերպենք նախապատրաստական աշխատանքներ եւ բուժազնակազմի եւ դեղատների հետ եւ անպայման կադապտացնենք այդ օրենքը մեր պայմաններին, հաշվի առնելով նաև մեր առանձնահատկությունները։ Պատգամավորի հնչեցրած երկրորդ հարցադրումը վերաբերում էր Վարդենիս Մարտակերտ Մայրուղու ճանապարհին համապատասխան ենթակառուցվածքների սննդի օբյեկտների բացակայությանը, ինչին ի պատասխան քաղաքաշինության նախարարը ներկայացրեց ընթացքի մեջ գտնվող մի շարք նախագծեր։ Ճանապարհը վերջնականապես հարմարավետ դարձնելու համար մի փոքր էլ է ժամանակ պետք։ Բնական աճի տեմպերին զուգահեռ տրամադրվող հիպոթեկային քաղաքականության վերանայման առաջարկով Էդուարդ Աղաբեկյանը հանդես եկավ։ Երիտասարդ ընտանիքներին տրվող հիպոթեկային վարկը, որպեսզի այդ ընտանիքը իմանա երրորդ երեխայի ծնվելու պարագայում 50% ազատվելու է դրանից, չորրորդի դեպքում 75%, 5-րդի դեպքում չնայած տակ արդեն բաներ չի մնացած դնելու 100%։ Աշխատանքի սոցիալական ծրագրերի եւ վերաբնակեցման նախարարը հիշեցրեց արդեն գործող ծրագրերի մասին։ Իրականում ունենք ծրագրեր, որոնք այդ ուղղությամբ ներ են դրվել եւ աշխատում են եւ ունենք նաեւ արձանագրած շատ լավ արդյունքներ։ Միանշանակ ես ձեզ հետ համաձայն եմ, դա այն գործընթացն է, որը մշտական պետք է կատարելագործվի եւ ինչքան որ հնարավոր է ժամանակի ընթացքում երիտասարդ ընտանիքների բնակարանային խնդիրների լուծման ճանապարհին այդ ընտանիքների բեռը թեթևացնելն է։ Գրանցված եզրափակիչ երկու հարցադրումը Վարդգես Ուլուբաբյանի կողմից էր, որոնցից մեկն առնչվում էր ճանապարհատրանսպորտային երթևեկության կանոնների կոպտագույն խախտումներին եւ առողջապահության համակարգին։ Վերջինս անձնական փորձով խմորված խնդիր էր եւ վերաբերում էր պոլիկլինիկայում ձևավորվող հիվանդների հերթերին։ Անձամբ ես աշխատելով պոլիկլինիկայում բազմաթիվ անգամ առաջարկել եմ նախնական հերթագրման ձևը բնակչության համար, բայց մեր բնակչությունը հրաժարվում է նման ձևով դիմել պոլիկլինիկական հաստատություն եւ այսօրվա դրությամբ մենք փորձում ենք կազմակերպել աշխատանքները տեղում, հաշվի առնելով անհետաձգելի դեպքերը, սոցիալական խմբերում ընդգրկված հիվանդների քանակը, նաև բնակչության ինքնուրույն դիմելիության քանակը հաշվի առնելով։ Նիստի ավարտին Բակո Սահակյանն անդրադարձել է առանձին հարցադրումների հստակ պարզաբանումներով։